Ծնունդը։ Իսկ կարող է այսօր ես սիրուն տղայի տայա չէ։ Հա, այսօր ես սիրուն տղայի մարտիությունա։ Հա? Իրա մարտիությունա։ Իրա բանակի քեֆնա։ Իսկ կարող այսօր քո ատամ հատիկնա։ Չէ՞։ Ծննդներն է իրա։ Հարսանիքն է։ Չէ՞։ Բայց ինչ ուրա։ Բախ չի ասում։ Լարի տեսնենք, քո ինչ է գեղեցկուհի։ Ագապե։ Դու քանի տարեկան ես դառնում ագապե։ 6։ Բաքանի կիլո։ Կոշիկի համար է։ Չգիտես։ Լավ, լայն ինձ ասա տեսնեմ, իրենք քեշքոր հավորել են, հա, նվերներ բերել են, դուշիկդ պաչել է, այսինքն եկել են ուտել խմեն գնալ, մի քանի օր ես դեռ նոր եմ եկելու, չեմ հասել շնորհավորել, մի հատ բոլորից ձեռք է առջևում, բոլորի ձեռք է առջևում, մատիկները շարժում ենք տենանք տեղում ակե չէ, ահա դե հիմա 3 անգամ բարձրացնում ենք աղավեին, շնորհավոր, շնորհավոր, մեկ անգամ էլ շնորհավոր, ակապե համաձայն ես այսօր իրար հետ խաղեր խաղանք, Բարեք, իսկ գաշացյալներ անենք, միցինի ներվերը ուսենք, ամեն ինչ ջարդով շրանենք, ոս է հա, իսկ տես կվերզեն ու պատուանից բխ, Հիմա գալիս ես էստեղ ագապե, մի հատ երկար գնացք ենք ազում ագապեի հետևից, արագ բռնում ենք մեջքից ագապեին, շուշուտ, ապրես, արի, բռնում ենք, շուշուտ, արի սիրում տղա, անգետ չես գալիս, իսկ դու չես գալիս, եկա գալու եք խաղակ, ահա, ոյ դուք էլ եկեք, թե գործից նոր եք եկել տոն, եկեք, շուշուտ, արի, ահա, գնա բռնի, շատ ապրեք, ես գիտեք գնանց կուրալող է որվելու, չգիտեք, դեպի պայծառ ապագայա գնալու գնանց կյա, չէ, իրական պարերի և խաղերի աշխար, 1, 2, 3, դու պրավա չունես ու ես գնում, այդ թալու այս գլուխներս ուտես, դες մասի ես կիչնեմ, բռնի,
մնաս գոլորշացնում եմ։ Ոյ մազերի լիսկեսա։ Ինպես է։ Դենյատ բարձը ծապարվեք ինքներն ձեր։ Շատ ապրեք։ Հիմա ինձ ասացեք տեսնեմ, դուք գիտեք Արամ Ջաջապարը։ Արամ Զամզամ։ Հա, ճիշտ Արամ Զամզամ, մոռացել էի։ Գալիս կանգնում եք իմ առջևում, պարում եք ճիշտ այնպես, ինչպես որ ես։ Եթե լավ եք պարում, խաղալու եք հաջորդ խաղը։ Իսկ եթե վատ պարեցիք, մեկը խաղալու եք հաջորդ խաղը։ Սիրունտա, դու ինձից վախենում ես։ Ես չեմ կծում, ես միավորից խուլ եմ տալիս, ցավ չես գա։ Կանգնում եք իմ առջևում, արի էստեղ, դու կենտրոնում ես կանգնում, հակապես։ Արի։ Ահա, պարում եք ինձ նման։ Եթե լավ պարեցիք, ասեցի, չէ, խաղաց եք հաջորդ խաղում։ Ուրիշի նման չպարեք աղատ։ Գնացինք։ Arms up high, reach for the sky. Let's sing and move along to the silly, silly Ramsam song. Շատ ապրեք, բեմյատ բարձր տապարում եք ինքներդ ձեզ։ Դե հիմա տեսեք թե ինչ եք անում։ Կանգնում եք ոտքի, արագ, միատ մեծ կլոր շրջան ենք կազմում։ Շուշուտ, շատ մեծ։ Սիրուն տղա, մեզ կողնություններ ապեք, ուղակի պետք է բռնես։ Արտաշ ջան, ես աթոռները երևի հանենք դուրս ինգեր։ Բռնում ենք, ահա, ծայրերից բռնում ենք բոլորս։ Այո, թոմի և ջերին։ Ես այդ խաղացել եմ։ Ահա, ինչքան կարող եք հետ գնացեք։ Մի րոպե, սպասեք։ Ահա։ Ինչքան կարող ենք բացվում ենք։ Ապրեք, մի հատ թափարում ենք տենակ աշխատմակ է, չէ՞։ Հա, աշխատմակ, հիմա դնում ենք հատակին։ Արագ դնում ենք հատակին ու շատերի լսում եք խաղի կանոնները։ Կենտրոնում պետք է կանգնի մեր այսօրվա փիսիկը, իսկ տակը պետք է վազի մուկիկ, այ այսպես, փիսիկը պետք է ձեռքերով բռնի մուկիկին։ Պարզա, իսկ այսօրվա փիսիկը լինելու ես դու Ագապե։ Գնում ես կենտրոնում, կապույտի վրա ես կանգնում, մուկիկին հերթով կտրենք, հա։ Պարզա ինչ ես անում, պետք է արագ բռնես, բայց հանկարծ չստացնես, որ բռնես, հա։ Ուղղակի սիրուն պոչկից բռնե երիքա։ Բռնում ենք, օդապարեկը բռնում ենք, արագ։ Եվ մուկիկը առաջին, կլինես դու կանունը։ Ալիս մոռացել է անունը։ Դե հանի գլխարկը որ չխանգարի, ապրես։ Է դիմակը տե, բարես։ Դիմակն էլ հանի։
Ապրես, հիմա լինելու ես դու մուկիկը, պետքա շատ արագ կլոր փախնես։ Հենց երաժշտությունը միացնեմ, մենք թափահարում ենք։ Մուկիկ դու փախնում ես, Ագապե դու էլ բռնում ես, հա։ Ահա, մի րոպե երաժշտությունը միացնեմ։ 1 2 եւ երկուսից հետո որն է ասում եք։ Ոչ, երկուսանց կեսն է։ Եվ 3 գնացինք։ Արագ բռնվեցի մուկիկ։ Դուրս ես գալիս մուկիկ, արագ դուրս է գալիս մուկիկը, ապրի բայց մուկիկը, հաջորդ մուկիկը կլինես դու, հա, հանունը, Արյաննա, դուք զույգեր եք, եկ հույրեր եք, զույգեր եք, շատ լավ է, իսկ ձեզնից ով ամեկ, ոնց եք զույգեր, Արյանանա 2 րոպե մեծ է։ հա, 2 րոպե, մի րոպե, մտնում ես հակը, Հա, առաջ հակառակն էր։ 1 2 3 Ոնց որ մուկիկը քնել էր, հա մեջը։ Դուրս ես գալիս Արյաննա, ապրես։ Հիմա մտնելու ես դու, կարող ես, հա։ Մտնում ես տակ։ Էրնեստ արագ կվազես։ Այնքան արագ կփախնես, որ հանգարց չբռնի, հա, քեզ մուկիկը։ Կբռնեք ես կողմից, շատ լավ է։ 1 2 եւ 3 Էրնեստ բախի։ Բռնվեց, հայր ճիշտ էր ասում, բռնվեց։ Դուրս ես գալիս մուկի։ Շատ շուստրի փիսիկ ես, շատ շուստրի ես։ Արագ կփախնես, չէ՞։ Չես կարա։ Ահա, լավ, Փիսիկի նման, հա։ Հաջորդ մուկիկին, բայց հաջորդ Մուկիկի նման, հա։ մուկիկը շատ արագ կլինի։ Այդա։ Կլինես շատ արագ, հա։ 1 2 3 գնացինք։ Մուկիկ դուրս ես գալիս, հաջորդ մուկիկը լինում ես դու, հա։ Իսկ կնանք երած խմած մուկիկը։ 2 3 գնացինք։ Հաղուկ ծայրերով է գնում, որը բռնում եք։ Դուրս ես գալիս մուկի, շատ ապրես։ Հիմա կլինես, Վայ դա։ շատ արագ պետք է փախնես, գիտես չէ։ 1 2 Դա ոնց ծանր շարժում։ Բռնվեցի, դուրս ես գալիս։ Վայ դա ճաներ։ Ճիշտ, դավո։ Հիմա համաձայն ես, որ դու հելնես, ուրիշը գա, հա։ Ահա։ Դու լինում ես փիսիկը, դու էլ լինելու ես մուկիկը։ Ահա։ Վայ քո։ Այստեղից բռնում ես։ Բայց նա ինչ նման է ներքուսով։ 1 Թափահարում ենք, արագ դու աչքերդ փակիր։ Ահա։ Ես ոնց էի փախնում մի անգամից անես, թե չէի փախնում։ Այդ 2 մետր բոյում է։ Դու լինես մուկիկ։ Հա, տեսնենք մուկիկ լավ։ Դու արդեն եղել ես։ 1 Մաճան, փչեք։
չէ, դուրս ես գալիս ագապե։ Ֆիզիկի կարիերա իդեալական էր, բայց մուկի կինը չստացվեց։ Ահա, բռնում ես այստեղից, դու ես դուրս գալիս, արագ։ Հաջորդ ֆիզիկը կլինես դու, գեղեցկուհի կլինես ֆիզիկ։ Սպասի, ուրեմն դու լինում ես ֆիզիկը, հա։ Դու լինում ես էլի մուկիկը, հա։ Չէ։ Չէ, իսկ ով ալու մուկիկ լինի։ Ես կարա։ Դու։ Դե լավ, տեսնենք, կկարողանաս պատմել։ Փակում ես աչքերը, 1, 2, Այս մուկիկը ոնց ուզում եք ֆիզիկին բռնել։ Բացում ենք օչապարիկը, արագ բացում ենք, դնում ենք հատակին, դուրս ես գալիս դու։ Ապրես։ Ահա, բացում ենք, դնում ենք հատակին։ Ուշադիր լսում եք, թե ինչ ենք անում հիմա։ Կենտրոնում նստում ես դու ագապե, կապույտի վրա նստում ես։ Ահա, ապրես։ Հիմա տեսեք, թե ինչ ենք անում։ Ամեն մեկը ընտրում ենք մեկական գույն ու պարկում ենք այդ գույնի վրա, այսպես։ Այսպես պարկում ենք գույնի վրա։ Ընտրում ենք մեկական գույն ու պարկում ենք վրան։ Արագ, շուշուտ։ Իսկ ով է մեզ լուսանկարելու։ Ահա։